որ ընթացիկ հետազոտությունա, որը ինչ որ բան ցույց կտա, լուրջ ոչինչ չկա։ Դեռ չկան պատասխաններ։ Չկա, ինչքան գիտեմ ընթացքում, հա։ Իսկ ինչ է բողոքում։ Եկեք չմանրամասնեմ, էլի ճիշտ որ ասեմ, չգիտեմ, ընթացիկ է, նույնիսկ եթե կհիշեք, անցած տարի պետք է փաստորեն գնալ ստուգման, երբ որ բան չարեցին, հետո էստեղ ինչ որ ընթացիկ process է, ինչ որ Մարիան անալիզներ մնացած են, ինչ որ։ Իսկ քրեակատարողական հիմնարկում բուժօգնություն ցանկացել է ստանալ տրամադրեն, թե միանգամից։ Դե, չեմ կարծում, չէ, ինչ պիտի քրեակատարողականը դուք եւս մասնակցել եք այդպիսի տեղեկատվություն կարող։ Ձեր մոր հետ կարծեմ այդպես տեղեկատվություն եղած։ Չեմ մեկնաբանել։ Չեմ մեկնաբանել։ Այսինքն ոչ երկու ոչ հաստատում է։ Ռոբերտ Քոչարյանի թեման քննարկվել է։ Եկեք չմեկնաբանեմ, էլի ոչ չեմ կարող մեկնաբանել։ Պարոն Քոչարյան, Աննա Դանիբեկյանի հետ ունեցած ինչպես է գնահատում։ Քրեական գործը հարցված, երկու կալանավորված անձ կա, մեղադրվում են։ Գիտեք, Աննա Դանիբեկյանի հետ տեղի ունեցածը կարելի է քննարկվել ինչ-որ ուրիշ առության մեջ, ինչքան էր ճիշտ, ինչքան էր սխալ, արժեր կամ չարժեր, բայց իրավական հարցության մեջ, այն էլ նման հոդված արդարադատության խոչընդոտում, դա այնքան աբսուրդ է, այդ տղաները երևի թե չուզենալով, բայց ակամայից շատ երևացով ձևով ցույց տվեցին երկակի ստանդարտը, որը կիրառվում է այսօր մեր երկրում։ Այսինքն, երբ որ Աննա Դանիբեկյանը սեպտեմբերի 16-ին դեռ խորհրդակցական սենյակում պետք է որոշում ընդուներ, դրա հաջորդ օրը ՍԴ որոշման հիմքով խափանման միջոցը վերացնում է, թե չէ, իսկ ինքը խորհրդակցական սենյակում էր։ Երկրի առաջին երկու դեմքերը որակեցին ՍԴ որոշումը, այն որոշումը, որի հիման վրա ինքը պետք է իր որոշումը կայացներ։ Որակեցին ՍԴ որոշումը ապօրինի, որը իրավունքը պարզապես չունեն։ Ոչ մեկ չունի ասելու ՍԴ որոշումը ապօրինի։ Որակեցին ապօրինի, ակտիվ հետո այդ ամեն ինչը տարան իրանք, ու փաստորեն հաջորդ օրը Աննա Դանիբեկյանը անտեսեց համանդրական դատարանի որոշումը։ Այսինքն այդ ամեն ինչը, մնացածը չեմ ասում, որ շատ ախոսացրել, դատարան փակել, նույնիսկ չենքում դատարանին հրել գցել, համանդրականի դատավորին էլի ինչ որ հրմշտել, այդ ամեն ինչ այսինքն արդարադատության խոչընդոտում չի, իսկ եթե լայվով մոտենում են հետապնդելու մասին ախոսքը, դուք այդ նյութը որ նայում եք ինչ որ առանց վիրավորանքի, առանց ոչինչ, որն է։ Բայց դա իրանք խոսքն էին ասում։ Բայց դա իրանք խոսքն էին ասում։ Ձեզ ինչքան արելում խնդրեն չնկարեն, մեկը նկարում եք։ Դրաման ինչ որ։ Իրանք քաղաքական ակցիա են անում։ Հիմա մենք դիսկուսիա ենք կարում, թե դուք կարծիք եք հարցնում։ Չի ասում ամ որ գնա հաջող նկա։ Չէ, դե ես եմ ասում, դրա նման դեպքեր է, լավ, նման օրինակ դեպքեր դատավորների հետ։ Դավիթ Բալայանին հենց այստեղ հրեցին քսեցին։ Ոտքը սղաց ընկա։ Իսկ այն միջև այդ օր պատուհանից ուզմաբանանի հերում են, դա չեք նկատում։ Դատավորը պատուհանից պետք է ուտ գործի։ Չէ, բա որ փակելն որտեղից մուտ գործի։ Նույն այդ փակելը օրինական էր, հա, ձեր կարծիքով։ Իհարկե ոչ, ինչի՞ մասնա խոսքը։ Ու այդ ամեն ինչը նույն դատախազությունը մերժում է գործի հարուցումը, բայց սենց գիշերը 3-ից 5-ից այդ մասկի շոուներով այդ երեխեքին գնում տներից հանում են, ինչ որ բերում են։ Ինչի՞ մասնա խոսքը։ Գիտեք, ես ասում, կարելի է ուրիշ հարցության մեջ խոսալ, ինչքանով էր դա ճիշտ, ինչքանով էր կին լինելը դատավորի մնացածը, բայց դրանք ուրիշ հարցության մեջ խոսակցություն է։ Դուք այսինքն մտածում եք, որ մարդկանց առաքինի ծառան, որ առարկա գիշերը բռնեն։ Խնդրեմ, մի հատ հիշեք նույն բանի հետ ինչ էին արել Նարեկ Մալյանին։ Քանի օքով նկարելով են երեխեքը, որ ուզում էին գողանային գցեին, հիմա իրենց նկարողներին բռնել են, թե չէ, տեղակի։ Երկու օքի հետ նկարողներին բռնել են, թե չէ։ Տղաներից մեկը նույնիսկ ընդհանրը բաննա, տեսախցիկն է բռնել։ Հետո ինչ, այսինքն եթե դատավոր չես, դես կարան բռնել ու զենան մեր դեմ։ Այս ամեն ինչը շատ վառ ձևով ցույց է տալիս այս երկրում երկակի ստանդարտը։ Նույն ՍԴ դատավոր Ալվինա Գյուլումյան, ճիշտ եմ ասում, իր հետ կապված դեպքը։ Երբ որ դատախազությունը մեկնաբանություն է տալիս, ասում Ադիկին Գյուլումյանը իր բացատրության մեջ ինչ որ բան չի ասել, թե չի բողոքել, դու դատավոր ասում ես, ոչինչ բացատրություն չեմ էլ տվել։ Հասկանում եք, որտեղ ենք մենք հայտնվել։ Ուղղակի խոսքը նրա մասին է, որ ինչ որ մարդկանց դուր է գալիս այս ամեն ինչը, այս երկակի ստանդարտը, այսինքն եթե մի դեպքում Քոչարյանի հետ կապված է, դու կարելի է պետք է բռնել, դատել, չգիտեմ, քառատել, ես ինչ անել։ Իսկ երբ որ ուրիշների հետ կապված է, երբ որ դանում է երկրի ղեկավարը, չգիտեմ, մյուսները, պաշտոնյաններ կամ իրանց հարող ուժեր, ուրեմն դա չի կարելի։ Ինչ են ցույց տալիս սրանով, բարձ ցույց են տալիս, որ սիրելի դատավորներ, եթե դուք լինում եք մեր ուզածով, անում եք մեր ուզածը, դուք մեր սենց ամբերապահ հաջակցում ունեք։ Եթե դուք անում եք ուրիշ բան, օրինակ Դավիթ Գրիգորյանի դեպքում, ապա
ձեր դեմ քրեական գործ կառուցվի, ձեր Ազարյանի դեմ քրեական գործ չհարուցվեց։ Ինքան պարզ ամեն ինչ էլի, ես ուղղակի զարմանում եմ, որ այստեղ մարդ կարա ինչ որ մտնում են մանր դիտար, բայց այնտեղ այսպես էս լավ պարզ է, չես ասած հասկանում ենք, ուրիշ արդ ձեր սրտով ոնց հասկացա, ուրիշների սրտով չես հարցը։ Պան Քոչարյան, լավ, դեր ոնց է դասարսում։ Չի։ Աննա դա իրավական գործընթաց ուղղակի չկաս անում, չի մեզ կարծում։ Իրավական ոչինչ չկա։ Իրանք իրենց մեղավորներ են նշանակում, գալիս են, ինչ որ խոսում են, շատ լավ փաստաբանական թիմ ունենք, բոլորը փաստաբանական։ Իրավական գործընթաց չկա, իհարկե ինքնաբացակի ինքերը։ Եկեք ասեմ, մարդը ՍԴ որոշման անտես, ինչի մասն է խոսքը, հետո իմի ջայլոց, այդ ՍԴ որոշման դեմ բողոքը, որ մենք տարել ենք վերաքննիչ դատարան, սեպտեմբերի 17-ին, չէ ինք այդ որոշումը կայացրեցին, վերաքննիչը ոչ էլ գործում մոտ անկել, գործ ընկելա այն մարդու հոր մոտ, ով որ այդ օրը սեպտեմբերի 17-ին, այստեղ դրսում կանգնած մեզ ընդդեմ ցույց էր անում, ու ուրախանում էր լայվով, Արղամանյան հետ։ Այսինքն իրա տղան այստեղ կանգնած այն որոշման վրա իր ուրախանում, որի դեմ մենք բողոք ենք տարել վերաքննիչ ու դա իրա հոր մոտ կանգել։ Ու այդ մարդը չի ասում, ժողովուրդ, ես չեմ կարա քննեմ այս գործը, ես չեմ կարա օբյեկտիվ լինեմ։ Կամ գոնե կողքից նայողի մոտ, բնականաբար կասկած կառաջանա, նույն տան մեջ են մարդիկ ապրում։ Ու մենք իրան դիմում ենք տալիս ինքնաբացարկի, ինքը ասում է, գիտեք, բան չէ, մեկ հատ թողում եմ գործը առանց քննության։ Ու ինչ որ աբսուրդ պատճառաբանություն էլի, բայց այդ մարդը իրավունք չուներ այդ գործը ինքը ընդունել, արույթ, պետք է ասել, որ ես չեմ կարա։ Նույնիսկ եթե չգիտեր, մենք ենք ցույց տվել, բաներով, նյութերա գնացել։ Պան Քոչարյան, երբ եք հանդիպել ձեր հորուկը, հիշեք մոտավորապես, հարցս հետո կասեմ։ Երբեր, հոկտեմբերի 2-ին։ Քննարկել եք Հայկ Հարությունյանի հետ տեղի ունեցածը, քանի որ իր օրոք էր ոստիկանապետ եւ այլն։ Հայրս շատ ցավում է, իհարկե, ցավակցական խոսք չգիտեմ գնացել է, այնից կարծեմ գնացել է։ Հայկ Հարությունյանը այն մարդկանցից էր, ում ինքը միս շատ գնահատել է, շատ պարկեշտ անձնավորություն համարել և իր գործը շատ ճշգրիտ կատարող, առանց ինչ-որ այն կերպարը չէր, որ ինչ-որ ուրիշ սխալ բաների մեջ ներգրաված լիներ, թաթախված լիներ ու բոլորը դա գիտեք էլի, որ այդ մարդը Փայլուն իր գործը կատարում էր ու շատ ցավում անան եղածի համար։ Հիշեք, որ Մահվանի դեպքին հաջորդեցին տեղեկությունները, խոսակցությունները, որ ճնշում է եղել եւ այլն, որ Քոչարյանի եւ մյուսների դեմ ցուցմունքներ տա։ Այս հանգամանքը քննարկել եք ձեր օրը, եթե գաղտնիք չէ։ Գիտեք, ասել են ինքը, իր հետ նույն խոսել են, հիմա Հայկի ցուցմունքը այնքան մեր համար լավ է, այնքան ճիշտ է, այնքան իրականությունը համապատասխանում է, որ հենց մեզ պետք էր, մեզ էր շատ պետք, որ Հայկ Հարությունյանը գար ու իրացուցմունքը դատարանում էլ վերահաստատել, ինչի մասն է խոսքը։ Դուք իսկ մա բոլորի հասանելի է ցուցմունքները, կարդացել է օրինակ, իսկ նշում է Հայկ Հարությունյանը, որ Ռոբերտ Քոչարյանը դեմ է եղել բաներին, որ ասել է ամեն ինչ պետք է արվի, որ հանկարծ ինչ-որ մարդ չվնասվի, ինչ-որ ճնշումներ չլինեն, ուշ չկիրառվի։ Շնորհակալություն։